հիշում եմ քեզ, երգում եմ մեր սիրուց հյուսված մեղեդին։ Դու գնացիր հեռու, հոգիս էլ տխրեց, ինչ արես շարեց, բայց հավատս չմարեց։ Հավատամ թե չէ, որ ինձ սիրում ես։ Դուք Արմենչիկին սիրում եք։ Այո, բայց կոնկրետ չեմ կարող ասել, բոլոր կատարումները եւ հիմնականում։ Հա, ճանաչում ենք, սիրում ենք էլ։ Ես իմ երգերը չեմ կարող թվարկեմ։ Տարբեր։ Չէ, սիրահար չեմ։ Չեմ լսում առհասարակ այդ տեսակի երաժշտություն։ Չէ, բնականաբար պետք է ասեմ չէ։ Շատ։ Որ երգերն եք լսում։ Բոլոր։ Համերգներին ներկա լինում եք։ Չեմ եղել։ Առիթ չի եղել ունենալ։ Չէ, չէ։ Ոչ։ Այո։ Այո։ Միանշանակ։ Այո։ Ինչ երգեր եք լսում, որոնք եք առանձնացնում նրա երգացանկից։ Խաղ էլ լավն է, էլի, երգում, լսում եմ։ Ես լսում եմ, այո, շատ սիրուն է երգը։ Որ երգերն եք առանձնացնում։ Ընդհանրապես ես իր ոճը սիրում եմ, ամեն երգերը։ Հիանալի ոճ ունի։ Ձայնը կսիրեմ, երգը կսիրեմ, որևէ երգ, մանավանդ հայկական երգերը։ Ես Լիբանանին եկած եմ։ Հայեր, հայեր, աշխարհի հայեր, ուր էլ լինեք, դուք հայ մնացեք։ Հայեր, հայեր, աշխարհի հայեր, ուր էլ լինեք, դուք հայ մնացեք։ Արմենչիկին չենք սիրում, այսինքն կոնկրետ ես չեմ սիրում Արմենչիկին։ Ոչ։ Ինչու՞։ Չեմ լսում հայկական էստրադա։ Ժամանակին լսել եմ։ Ընդհանրապես ոչ։ Ոչ։ Ինչու՞։ Դե անորակ երաժշտություն չենք լսում, էլի։ Մենք ամեն երգիչներին լսում ենք, բայց էստեղացի չենք մենք։ Ամերիկայի Իրանից ենք մենք։ Ամեն երգիչներին շատ սիրով լսում ենք։ Չեմ կարող ասել, որ երգը ոչինչ։ Համենայն դեպս մենք ունենք ավելի առաջնային երգիչներ, Արմենչիկին էլ կարելի է լսել, լսում ենք։ Ինչու՞։ Երևի ոճային տարբերությունների պատճառով։ Ինչ ոճ եք նախընտրում։ Հիմնականում փոփ։ Երեկ նախագահ Սերժ Սարգսյանը Արմենչիկին շնորհեց Հայաստանի վաստակավոր արտիստի կոչում։ Ինչպե՞ս եք գնահատում այդ որոշումը։ Շատ ավոր։ Արժանի էր Արմենչիկը։ Անշուշտ, անշուշտ, կասկած չի գա։ Կասկած չի գա։ Ո՞րն է Արմենչիկի արժանիքը, կասեք։ Չեմ գիտեր, ես որևէ մեկ հայկական երգ մը լսեմ, սիրտս կբացվի, այդպես որ Արմենչիկը խոսեմ կսիրեմ։ Մեկը որ կսիրես, կսիրեմ, կամ կատեմ, կամ կսիրեմ, կսիրեմ։ Որևէ երգ մը լա, մանավանդ իրեն։ Կարծում եմ, եթե տվել են, ուրեմն որոշողների համար արժանի է, իմ համար չէ։ Երևի գտել են արժանի է, դրա համար էլ տվել են։ Իսկ ո՞ր արժանիքի համար։ Չեմ կարող ասել, ես իր երգերը չեմ լսում։ Ընդհանրապես։ Ոչ։ Երևի թե արժանի է։ Արժանի է։ Երազ, երազիս մեջ, գիշեր ցերեկ ոնց տարբեր եմ, իմ սեր առանց քեզ։ Արժանի է։ Կասեք, ինչ վաստակ է ունեցել մեզ ու երգարվեստի համար։ Դե երգարվեստի համար երևի շատ մեծ բան արել, շատ ա լավ, լավ ա լսվում, ես երևի մարդիկ սիրում, հարգում են, ես սիրում, հարգում եմ իրան, չգիտեմ։ Նա շատ լավ երգիչ է, լավ ձայն ունի բնական։ Լավ, Արժանի էր։ բական, բա ոնց։ Լավ երգում է, լավ էլ արժանի պետք է լինի։ Ներդրում ունի մեր երգարվեստում կամ արվեստի բնագավառում։ Այո։ Շատ լավ երգում է ինքը։ Պարզ է, շատ արժանի էր, շատ սիրուն ձայն ունի, հիանալի է։ Իսկ ինչ եք կարծում, երգարվեստում կամ արվեստի բնագավառում ինչ ներդրում ունի։ Լավ է, ես կարծում եմ, որ շատ հաջող է ելույթ գործերը։ Սկզբից իր երգերը շատ ուրախ ու հաջող է։ Ընդհանրապես ես կարծում եմ շատ լավ է կարողանում փոխանցի իր զգացմունքը հանդիսատեսին եւ նույնպես ուրախացնի։ Շատ հիանալի է, շատ գոհ եմ։ Շատ ուրախ եմ դրա համար։ Հույսով ավելի լավ գործեր կներկայացնի։ Հա, խի չէ որ։ Մեր երգարվեստում ինչ տեղ ունի եւ ինչ ներդրում է ունեցել։ Ճիշտ ասած տեղյակ չեմ, բայց ներդրումներ չեմ լսել իրանից։ Ինձ թվում է երևի արժանի է, որ շնորհել են։ Ինչ արժանիքներ ունի։ Հանուն որի կարելի է դա։ Դե որպես հայ երգիչ սիրում ենք բոլորս։ Այն երգարվեստը, որոնք իրենց կարծում են, հա, հենց դա երգարվեստ է, կարծում եմ ինչ որ ներդրում ունի։ Չգիտեմ, ես նախընտրում եմ այլ երաժշտություն։ Որոշումը գնահատում եմ երևի լավ, գերազանց, ապրեն շնորհողները, հասնում է ինձ թվում է, գոհացնում է ինձ թվում է ժողովրդին։ Իսկ ինչ վաստակ է ունեցել նա հայ երգարվեստի համար։ Դա տեղյակ չեմ, չեմ ուսումնասիրել իր արվեստը, չեմ կարող ասել։ Կնշեք, որ արժանիքի համար արժե այդ կոչմանը։ Երևի մարդկային իր համեստության համար հենց առաջնային։ Արժանի էր իհարկե, ուրախ եմ իր համար։ Երգարվեստում որևէ ներդրում ունի, կարող եք ասել։ Ճիշտ ասած, ես այն մարդը չեմ, ով կարամ գնահատական տամ իր ներդրում ունի թե ոչ։ Ամեն դեպքում, եթե տվել են, միայն կարող եմ ուրախանալ իր համար։ Շնորհավորում եմ։ Ես չգիտեմ, այս Հայաստանում բոլոր արժեքները վերացել է, այսինքն Ֆրունզիկ Մկրտչյան, չգիտեմ, Սոս Սարգսյան, Նիկոլայ Ծատուրյանի կողքին Արմենչիկ։ Լա ձախ Հարութը մի կերպ կարելի է, մի կերպ։ Բացասական եք գնահատում։ Միանշանակ, միանշանակ։ Ներդրում չունի երգարվեստում։ Գիտեք, երգարվեստում Թաթուլն էլ կարող է իրան համարի, որ ներդրում ունի, կամ չգիտեմ, գոջի, մոջի, հազար տեսակ ռապի երգիչներ կան։ Հնարավոր է իր երկրպագուների համար ունի ներդրում, բայց ամեն դեպս ոչ մեր համար։ Նրա երաժշտությունը արժեքավոր չեք համարում, ինչպես եք գնահատում։ Դե ես արդեն ասացի, գնահատում եմ ոչ որակյալ երաժշտություն։ Ձեր կարծիքը կասեք։ Նույնն է, որովհետև ոչ որակյալ երաժշտություն է։ Իսկ ինչ եք լսում այդ դեպքում։ Շատ բաներ եմ լսում, բայց ոչ հայկական ռապից կամ այն ինչ որ նա է երգում։ Ռեպ եմ լսում, ամերիկյան ինչ որ երաժշտություններ եմ լսում, բայց ոչ հիփ-հոփ, բայց ոչ հայկական էլ եմ ասում ու ռապից։ Նամանավանդ, որ այդ տիտղոսը շնորհել են նրան, դա ազգի համար խայտառակություն է։ Բայց նրան բավականին շատ մարդիկ երկրպագում են։ Դե շատ մարդիկ դուրս են երկրպագում նրան։ Երևի հայրենիքից հեռու ինչ որ նրա այդ երաժշտությունը լսում են, ինչ որ հոգևոր, ինչ որ մի բան, ինչ որ նրանց դա տալիս է, բայց ոչ հայրենիքում ապրելով լսես նմանատիպ երաժշտություն եւ նամանավանդ նման տիտղոս շնորհես։ Աշխատասեր երիտասարդ է, ջանում է, հայրենիքի հետ կապը ունի, այդ բոլորը կարելի է ողջունել, բայց գտնել, որ ինքը շատ տաղանդավոր երգիչ է, ես չեմ շտապի դրա մասին, բայց ինքը աճում է։ Ինքը երգում է, հայկական երգեր է երգում, ոճը կա, հայ ոգին կա, ներդրում ոգին կա։ Հայաստանի համերգների ներդրում անում, դա վատ չի։ Ես դրական եմ գնահատում Արմենչիկի երգերը։ Չեմ կարող ասել, որովհետև կարծում ես չեմ, որ պիտի ասեմ ունի թե չունի։ Ոճերը տարբեր են, բացի դա հայացքները։ Միգուցե ունի, միգուցե ոչ, չեմ կարող ասել։